Խաղացան հայք կանացին տեպվերել, երկու հացը առաջին է ինչ իշկանով համանուջ այս ծրագիրը աշխարազորի ազգբանակը ծրագրի էտ նախկին որ եղել է, և երկրորդ ինձ հետաքե երկրապայի դերը այս նախագծից հետո, ավտոմատ երկրապայի անդամները ներգրավելու են աշխարազորում, թե երկրապան շարունակելու ավտոնոմ գործել որևէ կապ չունենալու այս ծրագրի հետ, որտեղ այնտեղ են տարիքով մարդիկ, որոնք փորձն են և ցանկությունը ունեն։ Շնորհակալություն ձեզ էլ հետ կտրվի էլի։ Դրանք պատկանդրը դառնա մյուս, լավ։ Շնորհակալություն հարցի համար, ուրեմ նախ առաջին հարցին հանրադառնամ, ես ծանոթ չեմ ազգ բանակ գաղափարի հիմնադրույթներին, չեմ կարող դա մեկնաբանել, մենք դա ձևակերպում ենք աշխարհազոր բանակ, այսինքն երբ որ բանակին աջակցության կարիքը լինի, աշխարհազորը իր տեղում է լինելու, ինչ վերաբերում է երկրապա կանոնական միությունների, կանոնական միության վերաբերմունքին, մենք բազմաթիվ հանդիպումներ ենք ունեցել մեր գործընկերների հետ այդ առումով, մասնավորապես նախագահի, ես եթե եւ տետատետ եւ բանավոր զրուցել ենք այս գաղափարի շուրջ, դրանք լրիվ տարբեր բաներ են, նա հասարակական կազմակերպություն է, իրավաբանական անձ է, իրավակազմակերպական կարգավիճակը, տարբեր գիտեք ինչ, սոցիալական ծրագրեր կարող են անեն, իր կանոնադրությամբ ինչ նախատեսված արում են, էլի աջակցություն են բանակին անում, մանկապատանեկան ծրագրեր են անում որոշակի, հա, այդ երիտասարդ երկրապա պաշտպանության նախարարությունը իր ուժերի ներածին չափով աջակցում են նման հասարակական կազմակերպություններին, մենք նաև նախատեսում ենք առանձին քննարկում անել այդ հասարակական կազմակերպությունը երկրապա կանոնադրության մնացած այդ ոլորտում ներգրաված հասարակական սեկտորի կազմակերպությունների հետ, եւ չեմ կարծում, եթե անգամ դժգոհություններ կան, ապա դրանք հիմնավոր են, որովհետեւ մենք տարբեր բաների մասին ենք խոսում, իսկ ով ասեց օրինակ նույն այս օրերին կամ ապրիլյան մարտական գործողությունների ժամանակահատվածում երկրապայի ներգրաված ա եղել կամավորության սկզբունքով, իմ կարծիքով մեկը մյուսին փող լրացնող կարող է լինել, բայց ոչ թե խանգարող, այսինքն եթե դժգոհություններ կան, ես կարծում շատ շուտով է դժգոհությունները կփարատվեն, սակայն դժգոհություն որպես այդին չենք լսել մենք մեր քննարկումների շրջանակներում։ Նրանք փող լրացնող են, նորից եմ ասում, նրանք կլինեն փող լրացնող, մեր պատկերացմամբ դրանք փող լրացնող են, որովհետև նորից եմ ասում, երկրապա կանոնադրությունը կազմակերպած իրավաբանական անձ է իր կանոնադրական խնդիրներով, իսկ այստեղ կանոնադրական խնդիրները դրանք մարտական կանոնադրություններով սահմանված այն խնդիրներն են, եւ որպես այդպիսին դա իրավաբանական անձի կարգավիճակ չունի, այսինքն ինքը որպես կազմավորում զինված, եթե ներգրավեցինք, զինված ուժերի ստորաբաժանում է դառնալու, եւ այդ առումով եթե տեսել եք, մենք նաեւ օրենքի նախագծում է, օրենքի փաթեթի նախագծում նախատեսել ենք համապատասխան տվել ենք գոնե հրամանատարման այդ առաջնահերթությունները, եւ ենթադրում ենք, որ հենց այդ ձևաչափը, օրինակ համայնքային ծառայությունում, հա, համապատասխան պաշտոն զբաղեցնելը, մարզպետարանում համապատասխան պաշտոն զբաղեցնելը, ինքն իր մասին խոսում է, որ մենք խոսում ենք պետական կազմավորման մասին, այլ ոչ թե հասարակական կազմավորման մասին, կամավորության սկզբունքի հիման վրա այն անձանց, որոնք պահեստազորում հաշվառում չունեն, համապատասխան հաստիկների կցագրված չեն։